Վերջինն է։ Ջի պապի, էս դու ես, կարամ նստեմ։ Նստի։ Ջան արա, էս ինչ պապուկ ա։ Ջին պապի, էդ ճիշտ ա, որ ես երեք ցանկության հնարավորություն ունեմ։ Հա։ Արա ջան արա, արա ջան արա։ Հələ մի հատ էն բարձը տուր։ Հա։ Ջան արա, արա ես հարուստ եմ, ես ինչ ուզենամ կանեմ։ Այ սենց կպառկեմ ու կյանքը կվայելեմ։ Ուրիշները կաշխատեն, իսկ ես ոչ։ Հələ էն մեկն էլ տուր։ Առաջի ցանկությունս՝ տալիս ես 5 հարկանի մի հատ առանձնատուն։ Տան տակը գարաժ։ Վերջի թիվ լուրջ ավտոներով։ Երկրորդ ցանկությունս՝ տալիս ես աշխարհի ամենաուժեղ ախրանիկներին, որ տունս հսկեն։ Երրորդ ցանկությունս։ Հա։ Երրորդ ցանկությունս՝ տալիս ես աշխարհի ամենասիրուն բոյով կնիկը։ Բայց հավատարիմ։ Վերջ։ Այսքանից հետո էլ ինչ ուզեմ որ չունենամ։ Քո ցանկությունները կատարվել են։ Արա ջան, հարուստ եմ ես, ջան, ես հարուստ եմ։ Մի րոպե։ Մի րոպե։ Ալո։ Արա բոյով, լսի քեզ ինչ եմ ասում։ Վաղվանից չեմ գալի գործի։ Լսում ես, արա, հա ոնց ուզենամ քո հետ կխոսամ։ Արա հա այդ աշխատավարձը քեզ պայի։ Գետաս մի 2-3 մեշոկ հազար-մազար կառնես, կուտես, էլ ավելի կբորովանաս։ Այ ընձուղտ։ Արա տեղս գիտես, արի տես։ Լավ, в общем, отбой, всё։ Ահա, դե ինձ էլ ճանապարհի կգնամ։ Հոպ։ Բա ո՞ւր է առանձնատունս, ախրանիկներս։ Արա բա կնիկս։ Քո երեք ցանկություններդ կատարվել են։ Բա ո՞ւր է։ Նշի, քո երեք ցանկություններն են։ Առաջի ցանկություն՝ կարամ նստեմ ավտոն։ Երկրորդ ցանկություն՝ հələ այն բարձը տուր, երրորդ ցանկություն՝ հələ այն մեկն էլ տուր։ Բա խորը սարև։ Արա։ Լավ, լավ, լավ։ Պատահում։ Ա ի՞նչ է պատահում, սրանից ավել էլ ի՞նչ պատահի, ո՞ւմ է ասես բան պատահում։ Մի նեղվի, մի նեղվի։ Գործս, աշխատավարձս, վախ, բոյովը, արա բոյովը։ Լավ, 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 կա քեզի համար մի հատ բոնուս ցանկության հնարավորություն։ Հա։ Հա, նսի ասես։ Տրամադրությունս բարձրացրիր։ Ես կնոպկա շխմիր։ Հա, ինչի, երգ լսենք։ Էս ինչ էր։ Պապի խեղդի։ Հետո կասեք։ Կամերան պատրաստ է։ Կամերան պատրաստ է։ Ձայնը կա։ Դա։ Պատրաստ է անձնակազմը։ Դավայ, մատոր, գնացինք։ Կամատոր։ Բարև ձեզի։ Էս նոր սկսեցինք էս մեր զվարճալի հաղորդումը։ Ես Սիմոն պապն եմ, ինքն էլ թզուկն եմ, ես չի անունը չասցի իմանամ։ Դե ինչ արած, պատահում է, ոնց որ էս հաղորդումը պատահեց, որի նպատակն է։ Ինչ պիտի շեին, մոռացա։ Ուշադիր նայի։ Ո՞ր նայեմ։ Տելևիզոր չկա։ Դե մտնայ, տես, տես։ Չմտածես, Գասպար ջան։ Իսկ տունը որտեղ է։ Է, բլուրի ետևը, ձեզերը կուրախանան, գործերս էլ լավ կլինի, եթ առաջ։ Ուրեմն վաղը կգանք եւ կօրհնենք տունը։ Գործերին հաջողություն կլինի եւ ընդհանուր աուրան լավ կլինի։ Բարև ձեզ, օրհնեցեք տերեր։ Աստված օրհնի որդիս։ Տերեր ջան, բան կա էլի խոսալու, ներսս տանջում ա, ուզում խոսամ, թեթևանամ էլի ձեր։ Շատ լավ որդիս, լսում եմ։ Դե առանձին էլի։ Գասպար ջան, խնդրում եմ գնացեք տուն, մի քիչ հետո կխոսենք, լավ։ Օրհնի, դե։ Աստված օրհնի, գնացեք, խնդրում եմ։ Լսում եմ որդիս։ Դե ծխում եմ, բայց տանեցիներին խաբե ասել եմ, որ չեմ ծխում, բայց երկար ժամանակ ա ծխում եմ, հիմա Մեղավոր եմ ինձ զգում, էլի։ Աշխարհի գայթակղության զոհ ես դարձել, որդիս։ Փաստորեն, հա։ Հետո ես իմ ոնց ստացվեց, ղումար խաղացի ու կրվեցի այդ փողերը։ Հետո։ Տան միակ ավտոն գրավ դրեցի, որ այդ կրվածս փողերը փակեմ։ Եվ կրվեցի, տերաջ ջան։ Հետո ընկերոջս լսեցի, բա տունը գրավ դիր, էդ էլ արեցի։ Տունը գրավ դրեցի, ավտոյի գրավը փակեցի, մի քիչ գումար էր մնացել տակը։ Եվ դե ասացի, էտե խաղամ, ինձ կրվածս հետ բերեմ։ Հա, հա։ Սաղ էտե կրվեցի, հիմա չգիտեմ ինչ անեմ, մեղա Աստծո։ Այսինքն տունը Աստված իմ։ Ես հիմա որտեղից գտնեմ այդքան գումար։ Պապ ջան, խնդրում եմ էլի ինձ ների, մի բան կմտածենք էլի, խնդրում եմ ես քեզ ուղղակի։ Ես քեզ ներում եմ, տղաս։ Գնա տուն, գնա տուն, քիչ ուշ կգամ կխոսենք։ Չեմ կարա գնամ տուն ախր, պապ ջան։ Ինչու՞ չես կարող։ Տան դուռը պլոմբել են, չեմ կարա մտնեմ տուն։ Էս ավելի լավ է, չգիտեմ, գնամ եկեղեցի։ Պիտի Սաղմոս երգենք։ Գնա եկեղեցի։ Աստված իմ։ Դեր այշա, դեր այ, դե չգնացի էլ տուն, դե հեռու է, փալուրի հետ եմ մնում։ Ասի տան օգնությունը անենք։ Վաղը կանենք, որդիս տնօրենք։ Վաղը գամ։ Վաղը կգնաս, վաղը կգաս։ Վաղը գնամ, վաղը գամ, վաղը գամ, էլի, այսօր գնամ։ Ասում եմ վաղը գամ։ Պապի դզեց։ Սրանով կարանք Հարի Պոտերը նայենք։ Հա, հա, ոնց չէ։ Սրանով կարանք այն չնկարված սեզոններն էլ նայենք։ Հապա ոնց, բայց էդի հեչ։ Դու տեսար ինչ կատարվեց։ Դու տեսար այդ խաղամոլության պատճառով տուն ու տեղ կորցրին, բախտը բերեց հերը քահանա էր, բերեց որդուն։ Էնքան ընտանիք կա, որ իրար թշնամի են դառել։ Էй, Իսկ որ ներելուց հետո նորից խաղա։ Եթե ներելուց հետո նորից խաղաց, ուրեմն ամենավատ որդին կկոչվի։ Ես մենակ չինգաչունգ եմ խաղում։ Խաղանք։ Արի։ Մի րոպե։ Եթե ես հաղթեմ, երեք ցանկության հնարավորություն ունեմ։ Իսկ եթե դու հաղթես, մեկ ցանկության հնարավորություն ես տալիս։ Հա, բայց իմ օգուտը ո՞րն է, այդ մի ցանկությունով դու ի՞նչ պիտի կատարես։ Ես քեզ կազատեմ։ Ա, այստեղից էլ սկսվում է կործանումը։ Չէ, ոչ մի բանի վրա էլ չեք խաղում։ Արի զայնից երես խաղանք, պապի։ Այ։ Չինգ, ա, չինգ։ Ահա, գնա խաղաս որ մի ջահել։ Նայ։ Սայից իջած եղնիկ ես դու։ Հանկարծ աչքս տեսավ, սիրահարվեցի, ախ, դու եղնիկ, սարից իջած իմ եղնիկը, ուր կորա։ Պետոձա, բարի օր։ Հարէ, Միշիկ ջան։ Պետոձա, խորհուրդը տա պետք է, էլի։ Տեղ եմ եթալու, ցավը տանեմ, մի հատ ընտրի, էլի, էս ակնոցներից որը դնեմ, դու вообще ճաշակով մարդ ես, էլի, սովետ տեսած։ Էս կլորը դնեմ, թե էս տափակը։ Ալե դիր։ Շատ վատ է։ Անեց։ Ա։ Վահ! Տափակը։ Տափակը դիր գնա։ Ես մը տափակը։ Հա, հա, հա։ Դավայ, Պետոձա։ Աջար, Միշիկ։ Տիկին ջան, ես ձեզ քանի անգամ ասեմ, բանկը չի սա։ Կոշիկ ունեք, բերեք կարեմ, չէ՞։ Պետոձա, էլի բարի օր։ Հարէ, Միշիկ։ Կեղտոտ ասեղներս։ Պետոձա, սուր սվիդանի եմ եթում, դու ճաշակով մարդ ես, էլի, սովետական տենց աբրազբան։ Էս երկու ժամերից որը կընտրես, էս կապուտը, թե էս կանաչը, մտ ընտրի, էլի։ Որ ընտրեմ, հա։ Կապուտը լավը չի, ուրիշ բան ա իջացնում։ Կանաչը կապի գնա, համել, սովետի ժամանակ ես կանաչ կոստյում ունեի ու կանաչ կոշիկներ, այ կանաչ ժամն էլ կապում ու դուրս էի գալի։ Կանաչը կապի։ Կանաչը։ Ես ընտրում եմ կանաչը։ Էй լավ, Պետոձա։ Դե լավ էլի։ Լավ, լավ, ձեռս կընկնես մի օր։ Ձեռս կընկնես։ Ալո։ Ալո։ Հա։ Ոսկու գրավ ունեն։ Տիկին ջան, այդպես չի լինում, է ախր։ Դուք զանգել եք կոշկակարի։ Պետո ձա, էս քո մոտ եմ եկել, գիտեմ դու կարող ես մենակ էս հարցը լուծես։ Ոնց կարող ենք անենք, լավ փայլ էլի տեղ ունեմ էս անում, շատ կարևոր։ Ո՞վ ա տեսել էս հրետուր։ Ո՞վ ա տեսել կտորից կոշիկը փայլի։ Այ։ Դե հիմա Դա ինչ անենք, լավ։ Կոշիկը թակի։ Պետո ձա, բարի օր։ Բարև Միշի։ Մեռեմ կյանքիդ, պապայի կոշիկն ա փոխվել։ Մտկապցրու վրազ էդ ամ, էլի։ Հա, դու Միշիկ ջան, դու։ Դու իհարկե, լավ էլ փոխվել ա, շատ վրազ ա, հա։ Հա, էլի։ Հիմի էս կոշիկը կպցնեմ թե ճղեմ, ո՞րն ես ընտրում։ Պետո ձա, էս ինչ դժվար հարցեր ես տալին, որ ջոտքի տոպիկ ես գցում, ցավը տանում, ասում եմ վրազ եմ։ Ո՞րն ես ընտրում։ Ջոգի, ախպեր, ճղի։ Ճղեմ։ Էս ինչ ես անում, Պետո ձա, պապային ասում եմ։ Հա դու հաշել ես։ Այդ կոշիկը մերես էստեղ։ Ես զարմացած եմ։ Դուք տեսաք ոնց ծաղրեց մեծ մարդու։ Թող այդ ճաշակ սրի գա։ Ինքը ճաշակ չունի, մեծ մարդու ճաշակին ձեռք առնի։ Այդ նրանից ա, որ տունը խրատ չէ տվել, տունը դաստիարակություն չի ստացել, բա, որ մեծից պիտի խրատ լսե, խրատ։ Իսկ եթե մեծը սխալ խորհուրդ ա տալիս, լսե։ Իա, էս լավ է տելվելան ես, հա։ Ուրեմն լսե, եթե մեծը սխալ խորհուրդ տա, ուրեմն սրտիդ պիտի նայես, բայց պիտի արարքդ բարի պտուղ տա։ Լավն են խորհուրդներդ։ Ես քեզ կլսեմ։ Դե որ կլսես հևի։ Ինչու՞։ Ինչու, ինչու։ Մյուսը դիտեք, մյուսը, մյուսը դիտեք։ Արեն, մեր սքեն չի։ Սքեն չի, Ազատիկն է։ Ազատիկը լա։ Արա, արի, արա։ Բայլս չորնի ախպեր։ Բարև Ազատիկ ջան։ Այն ներքևի քուչի գուգուշի կոչին նեղացնում օրս արև։ Չէ, չորնի ախպեր, քո խոսալուց հետո էլի նեղացնի։ Ազատիկ, սիգարետ կա մոտդ։ Հադրես Ազատիկ ջան։ Ծխես ալես։ Վատ ես արում, մի հատ վեր գալիս, մեր պաշկեն արդեն։ Ազատիկ ջան, գնա։ Դավայ։ Դες է լավ ինձ։ Դավայ, խարեմ, ես մի երկու ժամ նստեմ կեթամ։ Դավայ։ Չէ, ախպերս, ես ինչ աշխատեմ օրս արև։ Դու տրակտորները աշխատեն, չես լսել արտահայտությունը, դա տոշնի մեր Հակոբը։ Դե դու արի ցավը տանը, մենք ամեն ինչ կանենք, դու ստեղ խնդիր չես ունենա, ախպերը տնեց ուլադիտ կանի սա հարցերը, շատ Խոսում եմ ընկեր։ Ասենք ախպեր, արա վինեսի չես անում օրս արև։ Արա նորմալ նստի ընկեր։ Մոռացել եմ։ Всё, Ազիզ, դե ես այդ փողը ստանամ, կապով կլնենք, մեռնեմ արևից։ Լավ, լավ։ Արա սա անջտվել էր։ Արա վինի։ Էս խեսնի թավորի արև ես։ Ապե հորս արև ֆազերս գեշ գցած ապե։ Խի արև ես։ Ապե մորս արև կոմենտարյաներով վիրավորել են, չեմ կարում գտնեմ դրանց։ Վայ, հորս արև ախպեր։ Արա խի չգիտեն դու ում ընկերն ես ախպեր, արա։ Արա մեզի վիրավորողները հորս արև կյանքով մեկ կորել են, ապե, նենց են կորած, քիչ ենք է ջոգե ուր են ախպեր вообще։ Վատը գիտես որն ա, մորս արև։ Որ ընկերուհիս կողս էր, որ կարդում էի այդ կոմենտարյաները։ Արա Սիլվիկի մոտ։ Բա, հորս արև։ Բարձր կարդացել ես։ Բա։ Վայ, հորս արև։ Բա, մորս արև։ Վայ, մորս արև։ Բա, հորս արև։ Արա, բան ասիր, արա։ What? Վատը դու ես այ բեր ինձ։ Սպասի, Վինի։ Էսի հայ չի, հորս արև։ Ապե մեզ ասեց վատ, հաստատ հայ չի, հորս արև։ Հորս արև հայ չի, ախպեր։ Վատը անգլերեն ա, what։ Ոգիր, էլ վրեն կտենաս, ախպեր։ Արա, դու գիտես մենք ով ենք, արա։ Ես չեմ էլ ուզում իմանամ դուք ով եք։ Դրա փոխարեն գնացեք հայոց լեզու սովորեք, թե չէ հորս արև, մորս արև, երկուսդ էլ հորդ եք։ Չորնի մեզ վիրավոր ես, չոր։ Դու նայես այս սրան ոնց եմ քաշում թևերից տակապը։ Արա թագավորում ես կթողեմ, դու ձեռներդ մխտրես, տուրից նայ ոնց եմ վեգալում թևերից տակ սրան։ Ուրեմն նայ ինչ ենք անում։ Ես սրա անցյալը կհանեմ, ապագան կխորտակեմ, Այսինքն զաչումարիտ կանեմ։ Դու էլ կքաշես թևերի տակ։ Let's go, ապե։ Давай։ Չորնի կորավ, ապե։ Մեզի վիրավորողները կորում են, ապե, այսպես կորում են աշխարհերս։ Всё, չկա, ապե։ Ում ուզում ես քուչեն զանգի ասա, всё, տես մարդ չեն տեսել, всё, կորած, ապե։ Всё, ընկեր։ Խնդում ես, հա։ Հա։ Տեսար ինչ նման էին քեզի էս երկու անգործը։ Փոխանակ պսակվին, ընտանիք կազմեն, աշխատին, պարապ նստած ծխում են։ 22 ժամ նստիմ, էս տամ։ Դու թամբալ, 2 ժամ նստից, բա ժամանակը ափսոս չի։ Հələ էն սորվողին էլ ուզեին նեղեցնեին, լավ ըսեց, գնացեք հայոց լեզու սորվեք, բառապաշար չունին, երթուբ կուտեն։ Հորս արե պապի, ճիշտ ես ասում։ Հələ դեմի երթուբը հանեն օրից սա։ Ճիշտ ես ասում։ Տեսար ինչ, տեսար ինչ լավ հնչեց։ Չտեսիմ հա, չտեսիմ նման իս այդ անգործ ջահելներին։ Արա պիցցա, հա։ Հորս արև սաղ մեզ վիրավորողները թռել են, բայց դու չես թռնի։ Էդ քեզ թվում ա։ Թռավ հորս արև։ Ոխ մորս արև։